Pasta Bank Arena Laverțeană barțrățainum e ir ev paștpanialii nicatmam vosticanuțian bașnum kiriarvați bărnuțian masin. Motenalov, concret așhata seniakin, nersiți lăseți paștpanialii zgorosnere, băgavoțnere, ev iren ceharvațelu pahanjnere. Vosticanțian ieri cu țara eu, nernah, porțețin is hocen dotel, bațelu, uremân așhata seniaki dură, sakain, ies uremân hahtare lovet, neranț haruța țargel, nere bațeți așhata seniaki dură, ev haitna bereți pașpanialis, ghetnin în caz, uremân zerna șeftanere heteviț, amrațvați, berani vrea ghetnin în caz, ev vosticanuțian, inghiți veți țara eu, ner, Mi-a jamanat harvasnele în hast, nu era gălhi, marmi, talber, hatvasnele, vor avea hătra ca nuțiun, ce dănele ovire în zgorțo huțiunerii meci. Paștpană pat mume vor meci ce ancheri gnovire în hajovele handartețnel, iravicea că vosticanuțian țara iognerinel, hordorele durs galaș hate seniachiți, incinarelen, sa ca în ropener an seniachiți dursiecați anzing verea dar țel, u ujovire în tarele naș hate seniachiți. Ինձ աշխատասենյակից դուրս բերելուց հետո մեղ մետո աստիճանաբար ավելի ագրեսիվ պահանջներ են ներկայացրել ոստիկանության շենքը թողնելու։ Բնականաբար ես առարկել եմ ամեն կերպ փորձել եմ վերադառնալ պաշտպանյալիս մոտ։ Ինձ հանկարծակի իմ նկատմամբ կիրառվել է այստեղ ճիշտ կլինի կիրառել ոչ թե անհամաչափ ֆիզիկական ուժ, այլ ընդհանրապես անհարկի ֆիզիկական ուժ։ Փաստաբանական ակադեմիայի ռեկտոր Արա Զոհրաբյանը մանրամասնեց, թե ոստիկանության կողմից իրականացված ինչ գործողությունների մասին է խոսքը։ Ուրեմն փաստաբանին խուզարկում են, փաստաբանին ծեծում են, փաստաբանին ձեռնաշղթային կիրառում իր նկատմամբ և փաստաբանի վրա արցունքաբեր գազ են կիրառում նաև ձեռնաշղթա հագցնելուց հետո։ Սա վերջին ամիսների ընթացքում ոստիկանության բաժիններում փաստաբանների նկատմամբ բռնության արդեն երկրորդ դեպքի մասին ահազանգն է։ Փետրվարի 10-ին փաստաբաններ Մարսպետ Ավաքյանն ու Էմանուել Անանյանն էին բարձրաձայնել իրենց նկատմամբ բռնության մասին։ Իրավապաշտպան Նինա Կարապետյանցը համարում է, որ կրկնվում է նախկին իշխանությունների գործելավոճը։ Այս իշխանությունը կարողացավ վերադարձնել, քիչ-քիչ վերադարձնել եւ ընդթորինակել նախորդ հանցավոր ռեժիմի ամենավատ նվաճումները, չակերտավոր նվաճումները։ Դա եւ ոստիկանության ուժի անհամաչափ կիրառումներ եւ հրամանները եւ իշխանության ներկայացուցիչների հյուրայինների կողմից բռնության արդարացումները եւ հյուրայինների անպատիժ մնալը եւ այլ բազմաթիվ հարցերով։ Հայաստանում ատելության եւ բռնություն գործադրողների անպատժելիության մթնոլորտն ըստ իրավապաշտպանի տրամաբանորեն պետք է հանգեցներ հենց այսպիսի հետևանքների։ Պետության անունից հանդես եկող մարդը չի կարող բռնություն ոչ քարոզել, ոչ էլ առավել ևս կիրառել կամ մասնակից լինել այդ բռնության եւ մնալ անպատիժ ամենակարևորը։ Հետեւաբար եթե մենք ամբողջ հասարակությունը մա չգիտակցի, որ սրա վերջը շատ վատ է լինելու, մենք շատ լուրջ դժվար խնդիրներ ենք ունենալու։ Փաստաբան Կարեն Ալավերդյանի եւ պաշտպանյալի մասնակցությամբ ոստիկանությունում տեղի ունեցած միջադեպի արդիվ քրեական վարույթ է նախաձեռնվել, որով փաստաբանը մեղադրյալի կարգավիճակ ունի։ Նրան մեղադրում են պաշտպանյալի հետ ոստիկանության բաժնում խուլիգանություն կատարելու եւ պաշտոնատար անձի օրինական ծառայողական գործունեությանը միջամտելու մեջ։ Իրավապաշտպան Կարապետյանցը կանխատեսում է, որ առաջիկայում քրեական գործերի տեղատարափ է լինելու այն փաստաբանների նկատմամբ, ովքեր հաճոչ են իշխանություններին։